ան իս դու երբ ես քո երեխոյդ խոսում, ես երբեք չեմ տեսել, որ խոսես նրա հետ։ Ուշուշ եմ հասցնում խոսել, իսկ դու։ Ինձ որ թողեն, ես 24 ժամ կխոսեմ։ Մեկի դու սարի։ Ռոբին չա եղել։ Դու սարի ասում եմ, Մեկի։ Վերհաուսից էին զանգել։ Մեկի պատասխանի, դու ինչի համար ես ընդհանրապես ես օֆիսում։ Ռոբ, խնդրում եմ, գոնե ասես, ինչ այդ էդ կատարվում։ Մեկի դու սարի ասում եմ քեզ։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում։ Եթե հանկարծ այս տանը մի բան կատարվի, ու ես դրա մասին չիմանամ, շատ վատ կլինի քո համար, հասկացա՞ր։ Բայց ես ինչ կապ ունեմ ձեր եւ ձեր ամուսնու վեճերի հետ։ Գնաս տեղ։ Արագ։ Ես Աննային զանգել եմ քարտուղարու համարից։ Why didn't you use your phone? Բայց ինչի՞ դուք չեք օգտագործել ձեր հեռախոսը։ Աննայի նկարը ինձ Վարդանը սքրինշոթով էր ուղարկել, դու համարն էլ էր ուղարկել։ Իմ համար ավելի հեշտ էր, ես մի ուրիշ հեռախոսի զանգեի ու նայեի այդ համարին։ Ես խնդրեցի Մեգին, որ ինքը զանգի։ Երբեք չէի պատկերացնի, որ քո տանը այսքան տհաճ կարող եմ ինձ գալ։ Լավ էլի, Մարիամ ջան, ի՞նչ ես խոսում։ Մեր տունը երբեք չպետք է տհաճ լինի քո համար։ Համել Բելլա ջան, այդպես մի նայ Մարիամին, այն այնպես մեծ սիրտ ունի, որ ոչ ոք չունի իրոք։ Իսկ Վարդանը հետո ինչ շատ էր հարցեր տալիս։ Լավ աշխատող է, լավը չի, գրին քարտ ունի, չունի։ Ես հավանում եմ այդ աղջիկան, չնայած մնում եմ իմ կարծիքին։ Աննան կապ է ունեցել Ռոբերտի հետ։ Վարդան ուր է հիմա։ Մոտը կմնաս, մինչև հասնեմ։ Լավ։ Դու ասիր բան պետք չի։ Բա բան պետք չի, չնա ձեզ քո համար նվեր ունեմ։ Անցի։ Վարդանի պես խորովածանով էլեյում չկա։ Լավ, այդպես սկսի։ Ես բան չեմ ասում, հեսա մեր ախպերը կուտին եմ ասում։ Կարո՞ղ ես թռնել Մեքսիկո։ Չէ, ես կգնամ, ու բր կանչեմ կգնամ։ Վարդան մի ժամից ավել քեզ ես դուր չստացավ, թռնում եմ Մեքսիկո։ Կստանաս։ Ես կիմանամ ո՞վ է ախպերս։ Դու ինձ օգնելու փոխարեն խանգարում ես։ Վաղը պետք է գնամ իրավաբանի հետ հանդիպեմ, տեսնեմ ինչ թղթեր է հարկավոր մեր համար։ Ասում են ամենալավ մասնագետն է։ Ինչ ուզում ես արա, իմ համար մեկը արդեն։ Դու միշտ ամեն հարցում համաձայն ես արա ինձ հետ։ Որովհետև դու քո բոլոր քայլերը ճիշտ ես արել, իսկ հիմա պարտքերից բացի 50,000 էլ ես ավելացրել։ Պաստորեն լեկտիությունդ այնքան է հերիքել, որ իմ տուն ես եկել։ Քաղաքավարության հարց է, մար մեկը ներս կհրավիրե։ Գիտես ինչ, ես այդքան ժամանակ չունեմ քեզնից հետո տունը սախտահանելու, այնպես որ էստեղ ասա։ Մարիամ, Վարդանը ուր է։ Life insurance-ի փոլոր թիվերը փոխվել է։ Հերացային գնեմ չի պատասխանել։ Դու այդ որտեղ ես տեսել, որ կանայք իրենց ամուսինների սիրուհիներին, նախկին սիրուհիներին, ինֆորմացիա տան, թե որտեղ է իրենց ամուսինը։ Եթե մի բան լինի Վարդանի, առաջին կասկածը Թումբիրի է լաս։ Լսիր այ լիրբ։ Հերիքա էստեղ ներկայացում խաղաց, թե դու անհանգստանում ես Վարդանի համար։ Եթե Վարդանի հետ ինչ որ բան լինի, ես քեզ այս ձեռքերով կխեղտեմ։ Հուսամ Փարեգամը դե։ Թե չէ, Վարդանի դուրը չի կար, ասանք ուշ ժամից տղամարդ տունդ կմտնա։ Լսիր այ լիրբ։
ինձ քեզ հետ չխառնես, եթե Վարդանը քեզ հարկ չի համարել ծանոթացնելու իր հոր եղբոր տղայի հետ, ուրեմն իմացի ով ես եղել Վարդանի համար։ Քիշեր բարիցս։ Բելա, ես քո կարիքը շատ ունեմ։ Ես եմ իմ մարդ մանգալիս, ում վրա կարամ հենվեմ։ Դու Ամերիկան ինձ հիմքից փշրեցիք։ Իսկ հիմա ուզում եմ քնեմ բարքիշը։ Ալեքս, ուզում էի հարցնեի, կարո՞ղ ես սուրճ ուզեք։ Սուրճ ես ժամին, ունե թեյ առաջարկեիր։ Լավ թեյ, ուրեմն հիմա կպատրաստեմ։ Սպասի, սպասի, ես դու հետաքրքրության համար էիր լսում, թե քո պարտականությունների մեջ ա դա մտնում։ Չի հասկացա։ Ան, դու ականջ էիր դրել։ Չէ, ես ուղղակի սենյակի մոտով անցնում էի ու միամիտ։ Ճակատիս բան կա գրած։ Չի հասկացա։ Ճակատիս գրած ա այստեղն հիմա։ Լավ, Ալեքս, կարելի ա, ես գնամ։ Գնա, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հարոմ։ Մեգի թափով ինձ զանգի Viber-ով հենց հիմա։ Մեգի հնարավոր է, որ իմ հեռախոսը լսեն։ Տես ինչ ես անում։ Լուրջ բան ա եղել, Ռոբ։ Չգիտեմ, բայց ես սկիզբն ա, աչքիս մեկ անգել ա մեր հետևից։ Գնում ես ինչքան պապկա կա հավաքում ես օֆիսից։ Կոմպյուտերն էլ ես հավաքում, տանում ես քո տուն։ Ռոբ, մենակ ես։ Հա, Մեգի, բա ո՞մ է պետք իլնեմ։ Տես ինչ ես անում, մեկ էլ մի հատ կոմպյուտեր ես տանում դնում։ Ռոբ, խնդրում եմ, զգուշ եղի ու հիշի, քեզ շատ սիրողներ ու սպասողներ կան։ Լավ, օքեյ, Մեգի, անպայման կհիշեմ։ Հարը, եթե դու ես կանգնացել գլխին, ասեմ, որ սխալ մարդ ես ընտրել, այդ տակ որ։ Չես ուզում ասես ամուսինը դուրա։ Շատ տաք տեղ։ Իսկ չես վախենում, որ այդ տաք տեղից գա ու Մարոզանի։ Չի գա, միանանք ստացիր։ Դե իմ ասա տեսնեմ ինձ ինչ ես հիշել։ Կարոտել էի քեզ, բացի այդ Վարդանի բացակայությունը միայն դու կարող ես լրացնել։ Սուտ ես ասում, ես քեզ լավ եմ ճանաչում, դու հաստատ ուրիշ փորացավում ես։ Ես քո օգնության կարիքն ունեմ, խնդրանք ու պահանջ ունեմ։ Նու լավ գիտես, որ ես քեզ միշտ պատրաստ եմ եղել օգնելու, ասեմ ավելին, նույնիսկ ծառայելու։ Գիտեմ, բայց ծառայել պետք չէ, խոսքը փող շահավետ գործարքի մասին է։ Ես անգամ ու ենք պատժելու։ Երկու հոգու, ընդամենը։ Ընդամենը։ Կին տղամարդ։ Տղամարդու հետ գործ չունես, երկու կանայք։ Չես ուզում ասես ամուսինը դուրա։ Ժամանակը կգա կիմանաս։ Հետո։ Pues María. No sé. ¿Has visto a Mariel? Pues yo tampoco sé dónde está María. No sé nada de ella. Ya te voy a pasar a dejar a ti en la casa de doña María. Agarras tus cosas y te vas, no te detienes. Yo y ella nos vamos a ir en la troca.
La vamos a dejar en el mercadito, de ahí nos vamos a ir en otro carro. Ok, amigo, está bien. Vale, suerte. Ura. Agis Robjan. Ura, Peresana. Office ma. Ora khik tore vor aghpersarna kamerni. Khik tore ara aghpersarna kamerni. Khik. Robjan krakele vor. Sus tara. Sus. Saghat patasxanek talu aghpers hamar, lesum es. Saghat patas. Sus tara. Saghat patasxanek talu ara aghpers hamar. Ինչ ես անում։ Մեր ապագա պլանների հետ եմ քեզ ծանոթացնում։ Մարիա, մի տեսակ աչքիս վտանգավոր ես թվում։ Սխալվում եմ, թե այդպես է։ Վտանգավոր եմ, բայց նայած ում համար։ Այդ ինչ հեռախոս է։ Այս հեռախոսում կա կարևոր տեղեկատվություն։ Իշնորիվ Վարդանի։ Բան չեմ հասկանում։ Շուտով կհասկանաս։ Հիմա ես ուզում լսել, թե հետո։ Հասկացա։ Երկուսն էլ ուզում ես։ Ուրեմն հերթով։ Չի պատասխանում։ Երևի ճաշա է փո։ Ես արդեն սկսել եմ բիզնեսները փոխել քո անունով։ Երբ ես փաշանվելու։ Երբ որ զգամ պահը հասունացել է։ Պահը ինչու՞, նոր հասունացված է։ Երկու property արել եմ այն աղջկա անունով։ Անի անշարը, ադոր անունովը կրնաս կրանցես։ Չէ, տես մի ասա, այն որ եկել էր օֆիս, ուննա դեր գալիս վրես։ Ռոբերտը փամը չի կասկածիր։ Չէ, ընդունելը աշխատում է իր համար խելուք։ Բագենի գդ։ Իր հետ ինչ պիտենես։ Ես հիմա մտածում եմ մենակին ու քո մասին։ Բայց եթե չի բաժանվիս, կհանենք ճանապարից։ Ես լրբի ու փողի համար ինքը պատրաստ էր ինձ սպանել։ Այն ժամանակ ասեցի, որ հեռախոսս կորցրել եմ ու նորը գնեցի։ Սա պահեցի, որ հապացույց ունենա։ Խնդրում եմ, օգնիր ինձ, ես քո օգնության կարիքը շատ ունեմ։ Ես կարող եմ շուտով չլինեմ։ Խնդրում եմ, օգնիր ինձ։ Ինչու ես ուզում քեզ օգնեմ, Մարիամ։ Լավ լոյեր կդիր ինձ համար։ Դու ինչ-որ բան ես արել Վարդանի հետ։ Ես ոնց կարող եմ մարդ վնասել։ Ես անգամ մրջյուն չեմ դրորել։ Եվ հետո դու ինքդ լսեցիր, ինքն է ուզում ինձ վերացնի։ Այդ դեպքում ես չեմ հասկանում, դու ինչու ես ուզում, որ ես քեզ օգնեմ։ Մի քանի property-ներ կա, որ Վարդանն արել է ուրիշի անունով։ Ուզում եմ դրանք հետ վերադարձնենք։ Դու գիտակցում ես ինչ ես ասում։ Ոնց կարելի է մարդուց վերցրել մի բան, որ օրենքով պատկանում է իրեն։ Օրենքը ստեղծված է խախտելու համար։ Իսկ մենք լավ գիտենք ոնց են օրենքը խախտում։ Չէ, ես այդ կեղտոտ խաղերի մեջ չեմ ուզում մտնեմ։ Գրեգ, խոսքը մեծ գումարների մասին է, շատ մեծ։ Չէ, Մարիամ։ Օգնիր ինձ։ Լավ մնա։ Մի գնա։ Ոչինչ,
Ես ուշեղ եմ, ես մենակը սկարող եմ։ Բարի լույս, երեկ ամբողջ գիշեր զանգեցի, զանգելիս չէի պատասխանում, ինչ աղել։ Մարեմ ին տեսել ես լիա։ Հա, երեկ մեր տանն էր, ինչի։ Ես հեսա կեզ մեր բանում ասում Վարդանի հետ կապված, բայց Մարեմ ին ոչ մի բան չասես։ Արդեն անանգստաց հա, ինչ աղել Վարդանին։ Վարդանի խփել են լիա։ Ոնց, ինչ ես խոսում, ով, ինչի համար։ Չգիտեմ, երևի սարկած գործ է եղել կամ չեն են Մեքսիկոստը խփել են։ Պրոբա ոնց են ասելու Մարիամին։ Դու բան չասասել ես, անգերին մի պատասխան ես կգամ կասեմ ինչ ենք անում։ Օ մայ գոդ, Բադիակը հիմա որտեղ է։ Լիա, ես գնում եմ գնումներ կատարելու, ձեզ ինչ-որ մի բան պետք ա։ Լիա, ինչ։ Գնում եմ գնումներ կատարելու, ձեզ ինչ-որ մի բան պետք ա։ Չէ, ոչ մի բան պետք չի, դու գնա։ Այսօր գնանք այդ փաստաբանին տեսնենք, հասկանանք ինչ թղթեր ա պետք։ Ռոբերտին ասել ես տուգանքի մասին։ Չէ, բայց գրել եմ, չնայած չի պատասխանել։ Իսկ գիտես, Ամերիկայում իրավաբանական ծառայությունը ինչ արժի։ Փախստականի գործը 8000-ից սկսում է։ Ալեքս, մենք $80 չունենք, $2000-ից ավել պարտք ունենք ու 50000-ը տուգան կլինի, ինչով ես մտածում։ Ես քեզ լուրջ եմ ասում, արդեն սկսել եմ զզվել այն փաստից, որ ամեն ինչը վատ ես դու տեսնում, ինձ լավ բան մտածելու տեղ չի տալիս։ Ինչ նկատի ունես։ Կատի ունեմ, որ մի գոց եկել ենք Ամերիկա, մի երկու հատ պրոբլեմի ենք հանդիպել, դադարել ես սիրել կամ մեր փոխհարաբերություններն ա փչած են, չգիտեմ, չեմ հասկանում։ Որովհետև ես ուզում եմ հետ գնամ, ես էլ եմ մարդ ու ես էլ ունեմ կարծիք, ու երեխուն շատ եմ կարոտում։ Նա, ես չեմ ուզում, ամեն ինչ հենց այնպես ես միանգամից թողեմ ու վերադառնամ։ Միլիոնավոր հայ եկել աստեղ, կարողացել է այդ դժվարությունները հաղթահարի, իրա փողը սարքել ա ու երջանիկ հիմա ապրում, ինչ ես ուզում։ Այդ մարդկանց մեծամասնությունը գրին քարտ շահած ա եկել։ Լավ, հասկացեմ, զզվեց իր արդեն։ Խոսալու ցանկություն չունեմ։ Ինչ ես ուզում, ես քեզանից հիասթափվեմ։ Thank you.
Սաղ չես վերցնում, հա? Կպարզեմ ով ես։ Ով վայք ես, եթե իմանամ այդ պրապրտիների հետ դու կապում ես։ Բա ոնց ենք ասելու Մարիամին, ադիակը հիմա որտեղ է։ Կարող եք ես ամեն ինչը հաշվել, ես քարտը սովել եմ արտերիչան հիմա կգամ։ Շնորհակալություն։ Հա Անջան, ես ինչ ես անում։ Տեսնում եմ Անջան, ինչ ա եղել։ Ուզում եմ խոսենք հարմար ա հիմա։ Ուզում ես կամ քո հետևից, դու կգաս։ Արի էլի Ջեսի, ես Նովա մարկետում եմ։ 5 րոպեից գասեմ, ես գալիս եմ։ Լավ։ Ճաստը գողները կան պակեցին, վրասենյակ ասեցին մեծ տուրենք, պես նեսատիր ինչ։ Ձոտրիք տվեք, կարող որը հավատացել է։ Ուրես, ներքևն ես, օքե լավ գալիս եմ ես։ Ռոբերտ, խնդրում եմ, ես չեմ ուզի, որ ես խոսակցությունը իմանա Ալեքսը։ Ինչ եմ ես կամ ասին, ես կամ մտածում բելա։
հուսամ կարոտել ես ինձ։ Մենք պայմանավորվել ենք, չէ՞։ Ինձ թվում է մի անգամ էլ պետք է հանդիպենք։ Ես քեզ ընդհանրապես տեսնելու ցանկություն չունեմ, ինձ մի զանգի։ Դու հաստատ կունենաս ցանկություն ժամանակ ինձ տեսնելու համար։ Չեմ հասկանում, ինչի՞ ես տենց անում, որ ամեն արածից համար փոշմանը։ Դու կփոշմանես քո չարածի համար, եթե հիմա ինձ մոտ չգաս։ Ջորջ, ես իմ ամուսնուն ստիրում եմ։ Ես փաստեր եմ իմացել քո ամուսնու կարտուղարու մասին։ Այս ժամին ինչ ես անում օֆիսում։ Գործը ունի այդ դիպրցնե։ Հիմա դու իմ արդեն կպատասխանես։ Ես քեզ չեմ հավատում։ Արի կասեմ։ Ինչով կարամ համոզված լինեմ, որ ճիշտ ես ասում հիմա ինձ։ Հիմա քո ամուսինը քաղաքում չէ։ Դա շատ հեշտ է իմանալը։ Ինքը հիմա Մեքսիկայում ու մի քանի օր չի գալու իր օֆիսը։ Դու հիմա որտեղ ես։ Իմ ու քո մշտական հանդիպման վայրում։ Ես չեմ ուզում գամ քո տուն, արի դրսումիտը հանդիպենք, լավ։ Ես սպասում եմ, ու քեզ հաստատ պետք է լինես ինֆորմացիա։ Լավ, ուրեմն 20 րոպեից կլինեմ այդտեղ։ Օքեյ։ Ուրեմն կասնեմ մի հատ լոգան կընդունի։ Լավ։ Սիրո հարված պինգվին։ Կարևորը պիտի փաստեր ունենաք, որ ձեր կյանքը վտանգի տակ է եղել։ Իսկ մեր երեխային բերելու ի՞նչ տարբերակներ կան։ Հարցը ավելի սենց ձևակերպեմ։ Եթե մենք դիմենք քաղաքական ապաստարան, կարողանանք երեխային պահանջել։ Գործի ընթացքում ոչ, բայց եթե ամեն ինչ հաջող ընթանա եւ ձեր գործինը օքեյ տան, ապա 6 ամսվա ընթացքում կարող ենք վերել երեխային։ Իսկ ինչքան կտևի գործի ընթացքը։ Հիմի մի քիչ երկարել է պրոցեսը, Տրամփը շատ է խստացրել օրենքը եւ կարող է գործը տևել տարիներ, մինչեւ 5 տարի։ Ես ինչ հասկացա, եթե մենք հիմա դիմենք ապաստարան, 5 տարի հետո նոր կարողանանք հարցազրույցի գնալ, հա։ Այո։ Այդ ընթացքում մենք ես երկրում ինչ կարող ենք անել։ Դիմումից հետո, երբ 150 օրը լրանում է, կարող ենք դիմել social security եւ կարող եք աշխատել ու ապրել, բայց երկրից դուրս գալ չեք կարողանա։ Դուք ուզում եք ասեք, որ մենք 5 տարի շարունակ չենք կարող մել երեխային տեսնել։ Ցավոք, այո։ Ալեքս, մենք չենք կարող մնալ Ամերիկայում, եթե ուրիշ տարբերակ չլինի։ Սպասի մի վարկյան։ Ինչ ճանապարհ կա օրինական ապրելու համար այս երկրում։ Բիզնես 500,000 ներդրում, զաքսավորում։ Դուք ամուսնացած եք։ Այո։ Կարող եք բաժանվել եւ զաքսավորվել ինչ որ մեկի հետ։ Լսել եմ, որ 20,000 եւ ավել փող են ուզում, բայց խոր չի տա, որովհետեւ եթե կասկածեն, ավելի խիստ ստուգումներ կնշանակեն։ Լավ, առայժմ բարձա։ Իսկ քաղաքական ապաստանի համար ինչ փաստաթղթեր են հարկավոր։ Ես ձեզ մելով կուարկեմ բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը։ Լավ, ձեզ ինչքան եմ ճարելու։ 100 դոլար։ Շնորհակալ եմ շատ։ Ռոբ, սիրտս կանգնել, ինչ չես պատասխանում։ Բեգի, եթե չես ուզում դու էլ հայտնվես զոհերի սև ցուցակում, մի զանգի ասում եմ ես քեզ։ Ռոբի, ես անհանգստանում էի։ Նենց մի արա, որ քո հարազատները սկսենք համար անհանգստանալ մեկի։ Ես գիշերը գալիս եմ լոս, կգամ կխոսանք, չզանգես էլ ինձ։ Այսինքն, Վարդանը եւ Մարիամը եղել էին ամուսիններ, կինը հավատարիմ չէր եղել, Վարդանը որոշել է բաժանվել եւ չթողել նրան ոչ մի սենտ, դրա համար նա գրանցել է Աննայի տակ մի քանի property, որից հետո Վարդանը անհետանում է, իսկ Աննան սպանվում է։ Ճիշտ է։ Եկել եմ կյանքդ փրկեմ, որ զանգում եմ, ինչի՞ չես պատասխանում։ Շատ վատ ժամանակ ես ընտրես սուպերվում ու խաղալ։ Նսի, Ռոբը գալիս է, ու վստահ եմ, իմացել է երկարամոտիկը իրան դավաճանում է քո հետ։